filmin meş hangi nefesin? Skısas, in jamalar kendi telefonunda dalsınlar yine kopar. Ama espres mi her doğradan hastan? İsk, Android saksona kan kar kan insan meş, hangi jamalar kendi skısas mı çoras? İnce kopar. Hoş mu hangi kopar? Bons bayağı bir sunu almayın, nefes nefesle şamalardan elmeyi bayağı bir sunu almayın. Yani hangi jamalar orada Osbay, Varakov, Varakvaz, Hakustay'ın davis, hani kapsinlerin. Hemen genç sabahınakın laboratuvarı ne mesela? Tüm haberi kapalara doktorların burada boşun şahsınları ürün teknoloji anları. Yapır yere su darını, verçi yere su darını ünitatku. Miyatsar namıları, yapacağınız daşmak istedim. Stasa miyatsiniya aşkar, mişkan üsüm. Aşkın aile ve sıçkar. Orada fiyatlarımızın burada karmanlar, ilet sıspır, ilet anka kadar nefte o bir şey sebep beraber bu kurtayın büyütsene, aynı amen elif, kurtayın büyütsen zamanı, eğer bu gerçeklerimizin de bir miyat sıspırmayın. Ya Türkçe'nin dalis vurpesi, orada mekibon gayet haklısın araçlarına, ilk basarsa ki şu an üstüne bu kadar oldu, ayrı zorluklarının ilet kanka baktadırlığı makar. Yer, et sıspoh, մեկ հանգամանքը, այսինքն խորհրդային միությունը դատարկեց գոյություն ունենալ, փաստացի, ապա միացյալ նահանգները որոշեցին, որ իրենք այլևս ընդմիշտ ստացել են բացարձակ իշխանություն և կարող են անել այն, ինչ իրենք ուզում են, և ժողովուրդների վզին փաթաթը այսպես կոչված ամերիկյան մոդելի դեմոկրատիա, ես սա մի քանի օրինակ կբերեմ այդ ամերիկյան մոդելի դեմոկրատիայից, և երբ որ իրենք ռմբակոծում էին օրինակ առասպելական իրավք և մյուս պետությունները, իրենք դա անում էին իրենց բնորոշ ցինիզմով, օրինակ Բելգրադի վրա ընկնող ռումբերի վրա դրում էին հարց էին դրում, դուք դեռ ուզում եք սերբ լինել, սերբերին հարց էին դրում, կամ դրում էին ամենալավը երեխաների համար այդ ռումբերի վրա էին դրում. Այսինքն սա հին ժամանակներից եկած անռուսացիական կառավարման մոդելն է. Այս մոդելի հիմքում ընկած են մեկ բան, որ իրենք ընտրյալ են, իրենց ճամբարի ժողովուրդները ընտրյալ են, ավելի ճիշտ որ նույնիսկ ոչ էլ ժողովուրդները, էլիտաները ընտրյալ են, իսկ մյուսները վայրենի են լավագույն դեպքում, իսկ իրականում մյուսներին իրենք որպես անասունի են դիտում, իսկ անասունի հետ կարելի է բարվել այնպես, ինչպես իրենք ցանկանում են, չէ՞ որ մարդը երբ որ անասունի մորթումը չի հասնում անասունի կարծիքը ունեմ, որպես օրինակ բերում։ Եվ իրենք այդպես էլ վերաբերվում էին և այդպես էլ պատրաստում էին գաղափարապես իրենց զինվորներին, որպեսի նրանք առանց խղճի խայթի, որոնք այդ վայրագությունները կարողանան իրականացնել։ Եթե երբ որ թվարկում ենք այդ պետությունները, Իրաք, Լիբիա, Սիրիա, Արևսլավիա և մյուսները, օրինակ նույն Իրաքում Հուսեինը ժամանակին արմունքի դաշնակիցներ, իրենց հետ էր համագործակցում, իրենց շահեր էր սպասել տարածքի շրջանում, երբ որ նա այլևս պետք չեկավ, և իրեն և Իրաքը ոչնչացին։ Նույնը կարող ենք ասել Սիրիայի մասին, Ասադը և իր կինը Լոնդոններում սովորած, ապրած, այնտեղ մարդ են համարվում։ Բայց փորձը ցույց տվեց, որ երբ որ արևմուտքին այլևս իրենք պետք չէին, իրենք և երկիրը ոչնչացին և նպատակ դրեցին այդ մարդկանց եվս ուրեմն ոչնչացնել։ Ուրեմն անցած տարի, դեկտեմբերի 10-ին, Միացյալ Նահանգները կազմակերպեցին այսպես կոչված անուշ ժողովրդավարության գագաթնա ժողովը, որի դեմ էին Ռուսաստան ու Չինաստանը, որտեղ իրենք ասում էին, որ սա դա գաղափարական աղջակակում առաջացնելու փորձ է և աշխարհը բարեկամների և շնամների բաժանելու հերթական փորձն է։ Ես մի պարբերություն եմ ուզում կարդալ Բայդենի ելույթից, ընդհանրապես մեկ նախադասություն, ինչ են իրենք հասկանում այդ ժողովրդավարության տակ և ըստ իրենց ժողովրդավարության որ մոդելով պետք է առաջնորդվի աշխարհը։ Բայդենը ասաց հետևյալը մեջբերում, ամերիկյան ժողովրդավարությունը շարունակական պայքար է մեր բարձրագույն իդեալներին համապատասխանելու,
Եվ մեր տարաձայնությունները հաղթահարելու, մեր հավատարմությունը մեր հիմնադիր ազգային գործին վերահաստատելու համար, ինչպես ամրագրված է մեր անկախության հռչակագրումը։ Այսինքն ամբողջ աշխարհը պետք է առաջնորդվի դեմոկրատիայի այն մոդելով, որ Միացյալ Նահանգներն են հաստատել, հերիք չի հաստատել, են միապել ամրագրել են իրենց սահմանության մեջ։ Իսկ ով որ դրա այդ համաձայն չի, նա կամ ենթարկվում է ուղիղ ագրեսիայի, կամ այլ երկրներում իրականացնում են արյունարի պետական երկրաշարժումներ, որից հետո հարցականի տակ է դրվում այլ երկրների պետականությունը և այլ երկրները հայտնվում են քաոսի մեջ։ Համեմատության համար այս կարդամ մի մեջ բերում, որ համարագրված է Պեկինում փետրվարի 4-ին Ռուսաստանի և Չինաստանի կողմից կնքված, ստորագրված հայտարարության մեջ, որը վերաբերում է ժողովրդավարությանը։ Իրենք ինչպես են Ռուսաստանը ու Չինաստանը տեսնում ժողովրդավարությունը, են համեմատեն ամերիկյանի հետ։ Ժողովրդավարությունը տեսնում են հետևյալ ձևով մեջբերում։ Ժողովրդավարությունը տրաֆարետների վրա չի կառուցվում։ Կախված որոշակի պետության սոցիալ-քաղաքական կառուցվածքից, պատմությունից, ավանդույթներից և մշակութային առանձնահատկություններից, նրա ժողովուրդն իրավունք ունի ընտրել ժողովրդավարությունը իրականացնել այնպիսի ձևեր և մեթոդներ, որոնք համապատասխանում են տվյալ պետության առանձնահատկություններին։ Պետության ժողովրդավարական լինելու մասին դատելու իրավունքը պատկանում է միայն նրա ժողովրդին։ Կարծում եմ տարբերությունը սարեր և ձորերում։ Ինչպես է Ռուսաստանն ու Չինաստանը տեսնում ժողովրդավարության մոդելը, ուրեմն նոր դարաշրջան մտնող միջազգային հարաբերությունների պայմաններում, և ինչպես է այդ մոդելը տեսնում ուրեմն Միացյալ Նահանգները։ Հաստացի փետրվարի 4-ին այն հայտարարությունը, որ կնքվեց, դա, այսպես ասենք, նոր աշխարհակարգի կամ գոյություն ունեցող աշխարհակարգի օրինականության վերականգնման նախագիծն է, որը ներկայացել չի Ռուսաստանի և Չինաստանի կողմից։ Եվ ամփոփելով խոսքս, նաև հիշեցնեմ վերջերս Ռուսաստանի նախագահի խոսքը, մոտ 2 օր առաջ նա ասաց, այդ խոսքում նա արտահայտվեց այսպես կոչված 5-րդ շարասեն մասին, որը ծառայում է արմունքին, այսինքն նա նշեց, որ ինքը չի դատապարտում նրանք, ովքեր ուզում են, ասենք, վիլաներ ունենալ Եվրոպայում, Միացյալ Նահանգներում և այլ տեղերում, կամ սեփականություն ունենալ, օգտվել ինչ-որ շքեղություններից և այլն։ Բայց նա նշեց, որ այդ մարդիկ մենտալ առումով իրենց հետ չեն, Ռուսաստանի ժողովրդի հետ ոչ մի կապ չունեն, իրենք այնտեղի մարդիկ են։ Ինչու, որովհետև իրենք ուզում են գաղութատիրոջ սեղանի շրանքներից օգտվել։ Իրենք ուզում են այդ գաղութատիրոջ իշխանությունից օգտվել։ Այդ գաղութատերը, որ մյուսներին շահագործում, որ չասնում է, այդ 5-րդ շարասյունը, չգիտեմ ինչից ելնելով, իրենց միգուցե ինչ-որ բարդիկներից ելնելով, իրենք են ուզում մասնակիցները այդ շահագործ, ուրիշներին շահագործելու այդ գործընթացի մեջ։ Եվ կարծում եմ, սա Ռուսաստանում գործող 5-րդ շարասյան համար վերջին նախազգուշացումն է, որ եթե իրեն փորձեն դեմ գնալ այն Ռուսաստանի շահերին և Ռուսաստանի բռնազուխուն, ապա պատասխանը շատ ոչ ներելու։ Իդեպ այդ նույն 5-րդ շարասյունը նաև գործում է այդ խորհրդային տարածքում, և նույն հետևանքով են իրենք աշխատում, և նույն կենտրոններին են ծառայում։ Այսքանը հիմա ես